Այնպես չի, որ դեղատոմ, առանց դեղատոմսերի նախկին օրենքով է թույլատրվում է դեղեր պահպանել։ Օրենքը կա, օրենքը գործում է եւ պարտադիր պետք է լինել դեղատոմսերը։ Ուղղակի այս կարգով ավելի նշվում, որ ավելի խիստ է կանոնակարգելու և ավելի խիստ է վերահսկվելու։ Ասում որ նաև ստեղծել է տեսչություն առողջապահության նախարարությունում, որը նաև պետք է հետևի վերահսկի այն դեղերին, որոնք պետք է վաստակել դեղատոմսերը։ Նույն օրենքի սահմաններում արդեն ընդունվել են 4 դեղաձև, ձև դեղատոմսերի, որոնցով բաց է թողելու տարբեր կարգերի դեղերը։ Փոստերի մեջ թմրանյութերի մասին առանձին դեղատոմսով, այն ցուցակը, որը ներկայացրել է մոտավորապես 3,800-ից 500 չափ դեղերը, որոնք դեղատոմսերով պետք է բացվեն, և OTC դեղաձևերը, այսինքն այն դեղաձևերը, որոնք առանց դեղատոմսերի կարող են բացվել։ Այսինքն այս կարգը առանձնապես, եթե խոսենք նոր անսպասելի կամ ինչ-որ արտասովոր բան է բերում մեր իրականությունը, այդպես չէ, որտեղ նախկինում է լուծվում։ Ոգի որովհետև գիտեք, որ հնարավոր է մտնել դեղատոմ և վերցնել դեղեր առանց դեղատոմսի։ Այն դեպքում, երբ որ ինքը պարտադիր պետք է ունենա դեղատոմսը, ուղղակի իմ ավելի խիստ է լինում։ Դա նաև մի խնդիր, որը սոցիալական մասով էր, այսինքն հատիկով դեղ վերցնելը, որը նույնպես չէր թույլատրվում, թե հին կարգով, թե նոր կարգով։ Ուղղակի ոնց որ ասում են, մեր իրականության մեջ ընդունված են, ինչ որ մի տեղ փակում են աչքերը կամ չտեղ խիստ վերահսկողություն, որտեղ հասկանում են, որ դա նաև սոցիալական խնդիր է, այսինքն կարևորն են հատիկով բացվելը, ինչ-որ ձևով մարդիկ տիպաշ են լինի տուփերով առնելու։ Խոսքերում է ուրիշ խնդրի մասին, որը կուզենայի նշել, դա այն պայմաններն են, որ դրվել են մեր դեղատները և մարածած կազմակերպությունները, որոնք պետք է պարտադիր այդ պայմաններով լինեն։ Խոսքերում է էլեկտրոնիկ առողջության ծրագրի մասին, որ ամեն մի դեղատուն պարտադիր պետք է ունենա կամպյուտերներ, կամպյուտերներով դեղատոմսերը պիտի էլեկտրոնիկ ձևով կարողանան բոլոր հիվանդների դեղատոմսերի ունենան, կարողանան տեսնել, և որպեսզի այդ համակարգի մեջ էլ մտնեն, պետք է պարտադիր ունեն էլեկտրոնիկ ID-ներ, աշխատողները և այլն։ Այսինքն սա լավ է, այսինքն մենք գնում ենք դեպի էլեկտրոնիկ առողջապահությանը, դեպի ցիվիլիզովանի, որ ասում են ցիվիլիզացիա, բայց խնդիրն է, որ ինչպես միշտ նմանատիպ դեպքերում պրոբլեմ լիճում է, ինչպես նմանատիպ դա անսպասելի է ու կարճ ժամանակահատվածում է դառնում։ Այսինքն մեր դեղատները պատրաստ չեն նմանատիպ ծախսերին, պատրաստ չեն աշխատողները, ոչ բոլորը ունեն ID-ներ, գիտեմ հատուկ ID-ները դրա համար պետք։ Խոշոր ցանցերի համար, որ մեծաքանակ դեղատներ ունենք, ասենք 100 կամ 120, դա բավական մեծ ծախսեր են և ամենակարևորը սպասարկման ծախսերը։ Ամեն մի դեղատոմսի համար որոշակի գումար է սահմանված, որը նույնպես կար բոլորս հասկանում ենք, որ ամեն դեղատոմսի համար այդ գումարները դնելու ինքնավարություն է կարգավորվի։ Ես գիտեմ կան մարդիկ, որոնք նույն հարցն են տալիս, եթե գիշերը ես վատացա, ուղղակի գլխացա կամ ատամի ցավի դեղատեմ, ես ուր պիտի գնամ, ինչ պիտի անեմ։ Դա մեր իրականության վատ կողմերից մեկն է, որոշակի մասը տեղակեն, կամայական որոշումները, որ ընդունում են, ասում են, որ այսպես է լինելու, բայց հետագա շարունակող երևույթները, որոնք զուգահեռ օրենքի կամ կարգի հետ կարող են գնալ, ոչ թե ոչ մի պատասխան չունի և ձեռը չգիտենել ոնց են անելու։ Հիմա մենք փորձենք այդ հարցերով շփվել կառավարության հետ, հասկանանք, որ այդ մասը կառնակարգի դա ինչպես է լինելը։ Մենք բոլորս էլ հիանալի հասկանում ենք, որ նախ որ նմանատիպ օրենքը, նմանատիպ ձև, նմանատիպ կարգավորումը վերել է որոշակի խնդիրների մարդկանց ձեռբերման, դեղատոմսման, ասենք լուրջ կապակցության դեպքում, հա, նոր գալուց առաջ ընկերս պատմեց, մայրը մատացել էր գիշերը, շտապորտություն են կանչել, ինչ-որ դեպք պիտի սրսկեն, որի օրվա համար մի հատ սրվակ է մի հատ ստանում, ու այդ սրվակը իրան ձեռքն է, բայց պետք է երկու սրվակ, հա,
Այսինքն եթե միջև այդ մեկ ուրիշ բժշկան, մեկ ուրիշ հիվանդի սրսկած լինի, այդ իր մոր համար այդ սրվակը չեն ունենալ։ Սենց խնդիրներ կան, որոնք մեր իրականության հետ միշտ ոնց որ հիմնական առողջապահության նախարարությունը միշտ ոնց որ իրականությունից կտրված ռեալ կյանքի հեռություն, միշտ դա մասին ենք իրենց հետ խոսում։ Չեք կարող նստել մի սենյակում 4-5 մի բան որոշել, կեսը ձեն են անում, կեսը ձեն չեն անում, հիմնականում ձեն չեն անում, ընդունում եք մի օր, որը ժողովրդը կարողանում է իրար։ Դժվար չի մեզ կան չէ, գոնե մեկ կամ երկու հոգու, որոնց ես կարծում։ Այս կարգի որոշման հարցում, այս կարգի ձևերի, այս տանակարգի որոնք ունեն, ընդհանրապես մասնավոր հատվածի հետ հանդիպում չի եղել։ Ես վստահ եմ, որ ինչ որ միտեղ կասենք քննարկվել է, ասենք մեկի կամ երկուսի հետ կա ինչ որ մի խոսակցություն ա եղել, կամ կասենք հաստատ ասես քննարկել են, բայց պաշտոնական քննարկում այդ ձևերը չի եղել։